Mr. Line, am of jur, pat makan ahpuriț. Barev ձեզ, ո՞նց եք. Barev ձեզ, շնորհակալություն հարուրիա, բոքսերով. Ինչ կա ձեր լեռն աշխարհում, Գորիսում? Մեր Գորիսում վստահ կանգնացենք եւ իհարկե մտահոգություններ ունենք, բայց ոչ մի խոճապայի դրամադրություն եւ ապագայի նկատմամբ նաեւ մեծ հավատով. Մենք դարեր ապրել եք այստեղ, ապրում եք ու կապրեք։ Ես իմացա, որ քաղաքացիները, բնակիչները իրենց միջոցներով ապաստարաններ, խրամատներ, ինչ-որ բաներ են փորձում անել։ Դա մտավորականների մի փոքր խմբի նախաձեռնություն է, ստեղծել ենք անվտանգության, այսպես ասած, խորհուրդ, և փորձում ենք նման փոքր հարցեր լուծել։ Խոսքը վերաբերում է նրան, որ ամեն պահ կարող է մեզ մոտ ստեղծվել արտակարգ իրավիճակ, նման դեպքերում կարողանանք խուսափել խուճապային դրամադրություններից, իսկ գիտեք, դա ամենաաղետալի երևույթն է, եթե մենք կարողանանք կանխել, դա հաստատ բոլորը կմնան հողի վրա և իրենցից կախված անպայման կան։ Ես իմացա, որ դպրոցում ժամանակին Արուշան Արուշանյանին եք, հա, դասավանդել։ Այո, ինքը այն դպրոցը, որտեղ ինքը սովորում է, այնտեղ ես աշխատել եմ, այո։ Եվ ինչ տեսակ, ինչ տղա ես։ Ինքը բավական բնատուր ձիրքերով օժտված պատանի էր և միշտ կանգնած էր թույլի կողքին, նա անվիճելի հեղինակություն էր վայելում պատանիների շրջապատում, դպրոցականների շրջապատում և բավական պատվախնդիր երիտասարդ էր, իդեպ դա գալիս է իրենց ընտանիքից, տոհմից, իրենց տոհմը Գորիսում բավական ճանաչված, հարգված տոհմ է, բազմաթիվ ներկայացուցիչներ ունենք, որոնք բոլորին ապշեցրել են իրենց աշխատասիրությամբ։ Ասացիք, որ իր անձնական միջոցներով էլ հա ժամանակին խրամատ կառուցել, խրամատում եղած զինվորի կողքը կանգնել, հաց հասցրել, զենք հասցրել։ Իհարկե, ոչ միայն ինքը, այլ իր ամբողջ ընտանիքը։ Այդ ծանր օրերին ես էլ ստիպված եղել եմ խրամատներում և տեսել եմ այդ ամենը։ Օրինակ առավոտյան խրամատից երբ դուրս էին գալիս, առավոտյան, որ պետք է փոքր նախաճաշ լիներ, այդ ամենը նրա ընտանիքի ուղարկածն է։ Անգամ հիշում եմ, առավոտյան դուրս եկանք և առանձին կտորներով ասացին, որ սա ուղարկել է Արուշանյան, Արուշանյանի հայրը և յուրաքանչյուրը մեկական կտոր անպայման վայելեցին այդ խորովածը։ Անուրանալի է դա, դա բոլորը գիտեն։ Մենք կարծում ենք, որ արդարությունը անպայման կհաղթանակի, այդ դատական այդ պրոցեսները, դրանք պարզապես ձգձգելն է, որ մեզ համար մտահոգություն է ստեղծում, մենք բոլորս համոզված ենք, որ ինքը օրենքի հետ լուրջ խնդիր չունի, պարզապես կանցնի ժամանակ և դա կապացուցվի։ Շնորհակալություն։